քայլերը ներկայացնելու հերթականությունը այն չէր, ինչ որ եղավ, ուղղակի ժողովրդի ստիպան եղավ։ Մենք ծրագրել էինք այդ դադարեցնելու գործընթացի մասին խոսել, եւ այդպես էր, ձերքից տեսա գիրք կար, չէ՞, դադարեցնելու գործընթացի մասին, եւ հայտարարեցի էլ, դադարեցնելու գործընթացի մասին խոսել, որոշակի իմաստով հանդիպում նշանակել եւ հետո տեսնել, թե ինչ է տեղի ունենալու։ Բայց ժողովրդի պահանջը այդպիսին էր, դուք մեջն եք, ներկա եք, տեսնում եք զգացումներ ինչպես են, ես չէի կարող ուրիշ բանի մասին, այսինքն ես պարզապես հնչեցրել եմ ձևակերպումը այն պահանջի, որ այստեղ կուտակված էր։ Այսօր ինչ է նախատեսված նաև։ Աջակցում են Կանադայի հայ համայնքը եւս հանդիպում է ունենալու այսօր եւ խնդրել են իրենց ձեր ինչ որ խոսքը փոխանցել, որով պիտի առաջնորդվեն այնտեղ։ Ես իրենց բնավ շնորհակալություն եմ հայտնում բոլորի անունից եւ որդորում եմ, որ այս հեռավորության վրա իրենց հնարավոր բոլոր տարբերակներով աջակցեն, իրենց ձայնը բարձրացնեն աջակցելով այս շարժմանը, որովհետև սա մեզ համար կենսական նշանակություն ունի այլևս։ Մենք հասել ենք մի կրիտիկական կետի, որից այն կողմ չեն կարող անցնել։ Մեր երկիրը պարզապես ծվեն-ծվեն լինելով անհասկանալի ընթացքի մեջ, առանց երաշխիքների, առանց որևէ ներքին եւ արտաքին պաշտպանության, վերածվելով պարզապես հողատարածքի։ Եվ ես չեմ կարծում, որ մարդիկ ցանկանալու են բնակվել այստեղ։ Սա աղետի կանխման մասին է, այս փուլում, աղետը կանխելու։ Եվ ամբողջ պատասխանատվությունը այս կառավարության վրա է։ Եվ պետք է իրենք բոլոր հնարավոր տարբերակներով իրենց ճնշումը բանեցնեն, ինչ հնարավոր միջոց եւ մեթոդ կա, որպեսզի այս ամբողջ գործընթացը դադարի։ Եվ այո, այս մարդիկ պետք է գնան ուղղակի, տեղ չեն թողել որևէ բանը, պետք է գնան։ Սրբազան, դուք ո՞ւմ եք տեսնում վարչապետի պաշտոնում, ինչ որ մեկը կա, դուք տեսնում եք այդ պաշտոնում։ Դայ, ես, մենք փորձել ենք, տեսեք, ինչ է գործընթացը տեղի ունենում։ Մենք փորձել ենք, բարի մեզ ձեզ, հասցնել գործընթացը այս փուլին, զգացմունքի, ոչ թե զգացմունքի, այլ մարդկանց վերստին ցույց տալու են ճանապարհը, որով մեր երկիրը պետք է ընդանա ազատագրվելով այսօրվա ստի և կեղծիքի քարոշչությունից։ Մեր գործը մինչև հիմա չի եղել քաղաքական գործընթաց, հիմա ինձ մեր կարծիքով պետք է, որ քաղաքական գործիչների խորհրդակցության արդյունքում արդեն ծրագրվի, երեք փորձեցինք խորհրդարանական պատգամավորներին հանդիպել, խոսել իրենց հետ, թե ինչ պրոցեսներով, ինչ ձևերով կգնան գործընթացները։ Իրենք պատրաստ են այդ գործընթացը այս փուլում շարունակելու և օրինական ճանապարհով փորձելու հասցնել ամբարդին, թե այդ ժամանակ պահանջվելու է նաև վարչապետի թեկնածու, այդ ժամանակ էլ երևի կհնչի։ Բայց որևէ անուն քննարկվում է։ Անուններ բնականաբար քննարկվում են, տարբեր անուններ են քննարկվում, ձեր սիրած ու չսիրած անուններ են քննարկվում, բայց ի վերջո համաձայնություն կգոյանա, թե ով կլինի, ում անձի շուրջ կգոյանա, սա արդեն երկրորդ կարծես փուլը լինի։ Հիմա մենք ժողովրդին արտնացնելու գործընթացի մեջ ենք, երեք տեսակ ինչ զգացմունքային մեծ հեղեղ կար ուղղակի, և դա պետք է ճիշտ ուղղորդել, այսօր վաղը, մյուս օրը գործնական քայլերի օրերն են։ Ես ճիշտ հասկացա ձեզ, որևէ անունի շուրջ դեռ համաձայնություն չկա։ Չէ, չէ, համաձայնություն չկա, ոչ թե համաձայնություն չկա, որ հակառակ են, այլ երեք նախ հնարավոր չէր այդ ամբողջացնել իրականացնել, խորհրդարանական խմբակցությունները իրենք արդեն
լավ կքննարկեն, որոշակի խորհրդակցություն կլինի, ամբողջ քաղաքական դաշտը ինձ թվում է, որ միախորհուրդ կլինեն այդ անձի շուրջ ու կհրճակվի ովը։ Երկու խորհրդանական ուժերի հետ է տեղի ունենում։ Առավոտ դիշերը վեր թրծրեցիք, ամեն։ Երկու ուժերի հետ է քննարկումը դրվում Հայաստանի խմբակցությամբ։ Չէ, երկու ուժերի հետ։ Իսկ քաղաքացիական պայմանագրի հետ որևէ կապ հաջողվել է հաստատել։ Արձագանք չկա, դեռ թարմ է ամեն ինչ, նոր է ամեն ինչ։ Դուք երեք Շիրակ Թորոսյանի ու Ռուստամ Բաքոյանի անունը հնչեցրեցիք։ Իրենք իրենց Facebook-յան էջերում տեղադրեցին Նիկոլ Փաշինյանի նկարը եւ գրեցին, որ Հայաստանի ընտրված վարչապետն է։ Շատ լավ է։ Ստացվում է, որ Բարձր Շիրակ Թորոսյանի անունը տվել է կողմից։ Այդ Շովիկ ջան։ Ես ես քանի օրը դարձել եմ քաղաքական վերլուծաբան, նայեք, ուզելով չուզելով։ Մենք գործընթացը քայլ առ քայլ պիտի գնա առաջ։ Անշուշտ հնարավոր է, ինչու ոչ հնարավոր չի։ Այսինքն դուք հնարավոր եք համարում, որ իշխող ուժից կմիանան նախագահ։ Միանալու չմիանալու մասին չեմ ասում, գործընթացը այդպիսի ընթացք ունի, չէ՞։ Պետք է որոշակիորեն եւ ճնշում լինի, եւ թելադրանք լինի, եւ բանակցություններ լինեն, որպեսի համախոհություն գոյանա, որ այդ գործընթացը ավարտվի եւ դա միակ տարբերակը չի ամեն դեպքում։ Իսկ անունները, որոնք շրջանառվում են, քաղաքական ո՞ր ուժերից են, ինչ որ բանավոր է սպայներապարտ։ Հնարավոր է քաղաքական ուժերից չլինեն։ Բացառում եք, որ Ռոբերտ Քոչարյանի անձը կքննարկվի թեկնածու։ Փայլակ ջան։ Բացառում եմ, չէ, այդպիսի հարց չկա հրապարակում։ Մարդիկ ստեղծեցին այդ միֆը։ Ես Ռոբերտ Քոչարյանը ձեզ ասում, երկրորդ նախագահին կյանքումս մի անգամ եմ հանդիպել 2001 թվականին Սևանի թերակղզում, երբ Վեհապարը հետ այցելել են Վազգենյան դպրոց, ընդամենը 5 րոպե։ Այս օրերին էլ Փաստորեն իր հետ հանդիպում չեք ունեցել։ Շովիկ ջան, ես որևէ մեկի հետ հանդիպում ունենամ, թաքցնելու խնդիր չունեմ։ Դե, որովհետև քաղաքական ուժը իշխող ասում է, որ այո, ստախոսը, իրենք ստախոսը, երեք չտեսակ։ Ես գնացել եմ ոդկերս վիրակապելու, իրենք ասում են գնացել են Ռոբերտ Քոչարյանին հանդիպելու։ Այս մարդիկ ստախոս են։ Ինչ ասեմ ես, ամեն ինչը սուտ է այս մարդկանց մոտ, իրենք էլ են սուտ։ Այսինքն ձեր ասածից կարող ենք ասել, որ երկրորդ նախագահի թեկնածության հարց չի քննարկվում։ Ես ոչ երկրորդ նախագահի հետ խոսել եմ, ոչ քննարկել եմ, ոչ էլ իրեն սատարով կամ իր կողմից սատարով ուժերի հետ։ Այդ հարցը բացարձակ։ Իսկ օրինակ Արման Թաթոյանի անունը, նրա անվանումը հնարավոր է, ամեն ինչ հնարավոր է։ Այսինքն այս դեպքում դու մարդիկ իմ անունն են քննարկում։ Իսկ դուք պատրաստ եք, եթե այդպիսի պահանջ ներկայացնի այն։ Եթե նայեք, ես երկու սկզբունք ունեմ, որոնց մասին հետո կխոսեմ։ Տիրոջ կամոք թող լինի, մնացածը կասեմ։ Վերադառնալով այսօրվա ձեր անհնազանդության, խաղ անհնազանդության, այդպես կոչնչեցրեցիք երեք, ի՞նչ ձևաչափով, ի՞նչ է լինելու մակարդակը հայտարարել։ Հիմա գնանք, մարդիկ այնտեղ կհավաքվեն քիչ հետո, մեր ժողովուրդը գիտեք շատ ու ժամի էստեղ են եղել, մի հազիվ եմ տուն ճանապարհել բոլորին։ Ժամը երևի վերջի մարդկանց 4-ն էր առավոտյան, որ ճանա 4:30 առավոտյան խնդրելով, աղաչելով տուն եմ ճամփել։ Իսկապես շատ մեծ ժողովուրդ էր հավաքված, սպասում էին։ Իսկ դուք մտավախություն չունեք, որ մարդկանց հնարավոր է հերթական հիասթափությունը։ Չէ, ինչու՞։ Ես փողոցում չեմ։ Չէ, փողոցում լինելը չէ, ուղղակի պրոցեսի։ Նայեք, սա ծանր, նայեք, մենք ընդհանրապես շատ զգացմունքային ենք մոտենում խնդիրներին։ Երեկվա ամբողջ տեղի ունեցածը արտնության առաջին, այսպես ասած, արցանագրումն էր եւ սկիզբը ամեն ինչի, ոչ թե վերջը։ Մեր մտքի մեջ շատ պարզ պիտի լինի, մենք այդքան մեծ ժողովրդի հավաք, այդքան հուսալի, ցուսավար, պիտի շարունակվի գործընթացը ուղղակի։ Այդտեղ ամած գորում ես փախում ես, հայտարարում են, որ չեն գնալու, հա, վարչապետին անվստահություն հայտնելու ճանապարհով։ Այդ դեպքում դուք ինչպես եք պատկերացնում գործընթացը,
ինչ քայլեր պետք է անեք, հա, չգիտեմ, ճնշումներ, ինչ տարբերակներ են քննարկվում։ Եթե պատգամավորները հայտարարում են, որ բոլոր հնարավոր օրինական ճանապարհով տարբերակներն են քննարկվում։ Օրինակ սուրճ խմելը։ Ինձ այնտեղ փողոցում։ Խնդիր չի, հիմա դուք ուզում եք, որ ես ամեն ինչ պատմեմ։ Համակիրներն են ակնկալում։ Համակիրները վստահում են, լսում են։ Անպայման չի, որ լրատվամիջոցներով տարածենք, ադրբեջանցիք էլ են նայում հիմա, ասենք, ինչ, եղավ բան։ Ինչ որ կարիք կա խոսելու, խոսումը, ով ինչ չափաբաժին պետք է ունենա, ունենումը, մնացածը ընթացքում։ Այսինքն, եթե խորհրդանում ձեզ չհաջողվի, հա, իմպիչմենթի հասնել, փողոցային պայքարով եք փորձելու ձեզ հանջին հասնել, ինչ տարի։ Քայլ առ քայլ, որոշակի իմաստով, այս ամբողջ եղածը երեկվա պետք է տեղափոխվի քաղաքական լուծումների դաշտ։ Ու վերջ, այսքան ասեմ, անցնենք առաջ։ Սրբազան, երթի ժամանակ դուք ասացիք, որ վեհապար նորնում է երթը, վեհապարը արդյոք օրնում է նաև այս նոր գործընթացները, որոնք մեկնարկել են քաղաքական գործընթացները։ Ինչ է նշանակում, քաղաքական գործիչներին միշտ էլ օրնել է վեհապարն, ի՞նչ կա։ Նկատի ունեմ հրաժարականի պահանջը։ Հրաժարականի պահանջը մշտապես առկա եղել այնքան ժամանակ, որքանով որ այս կառավարությունը չի ծառայել մեր երկրի ի նպաստ եւ իշա։ Բարելույս, Աստվածօգնական Սրբազան։ Ուշնի ացա, չգիտեմ ինչ հարցեր եք քննարկել, ոնց է գիշերել։ Այն ծաղեր առաջին այդ հարցը քննարկել ենք արդեն։ Սրբազան, դուք կանոնիշեցիք։ Զարես կտամ։ Ինչել են դիտում այս ամենը, շատ ակտիվ են այդ գործընթացին հետևում, նաեւ նշել են, որ փորձում են օրինական ընտրված իշխանությունը տապալել եւ ասենք կարելի է քննարկել Թուրքիայից եւ Ադրբեջանից ժամանակով թվով զորակազմ ուղարկել այստեղ։ Իրենք են քննարկում։ Ելավ, ես ինչ ասում, ուրեմն ճիշտ բաներ ենք անում։ Սրբազան, եւ արդյոք գիշերը փորձել են ձեզ հետ կապ հաստատել բարձրաստիճան իշխանության ներկայացուցիչներ, փորձել հետ պահել ձեզ։ Հեռախոսս ինձ մոտ չի եղել։ Այլ միջոցներով։ Չէ։ Իսկ տեղեկություն ունեք, քանի ԿՊԱ-ական միացավ այս գիշեր ձեր երթի, ձեր շարժման։ Չէ, տեղեկություն չունեմ։ Ռոբերտ Քոչարյանը։ Հիմա սա լուրջ կընդունեն, հա, սա։ Թող տարածեն։ Ասեք, որ հումոր է։ Դե եթե այդքան խելք ունենան, կիմանան ինչ եմ ասում։ Շնորհակալություն։ Ովքեր այցելեցին ինձ գիշերը։ Ժողովուրդը, այնտեղ հավաքված մոտ մի 2-3000, եթե ոչ ավելի մարդ, որոնց հազիվ խնդրելով, աղաչելով տուն եմ ճանապարհել, որ գնացեք, հանգստացեք, կհանդիպենք։ Իդեպ նրանցից շատերը այստեղ գիշերել են, մի քանիսի հետ զրուցել ենք։ Սրբազան, հայր գուզեի նաև անդրադառնալ գիշերվա սադրանքին։ Այլ սադրանքի փորձեր եղան, բացի այդ կամազի տեսարանը։ Չէ, չեմ եղել։ Այսինքն, եթե եղել են, ես տեղյակ չեմ, չգիտեմ, բայց չեմ եղել։ Եվ ինչ ուղարկում եք այս պահին ձեզ լսողներին։ Ես ինչպես երեկել եմ ասել, երեկվա տեղի ունեցածը շատ ուժեղ ազդակ էր եւ ուղերձ էր, որ մեր ժողովուրդը պատրաստ է, որոշակի իմաստով պատրաստ է ազատագրվելու այս ստի եւ կեղծիքի չարիքի իշխանությունից։ Եվ իրենք քիչ առաջ էի ասում, որ մեր օրակարգը տարբեր էր, քայլերի հերթականությունը տարբեր էր, պահանջները տարբեր են, բայց երեք ժողովուրդ ինքը ստիպեց, որպես իրենց ուղերձը ձևակերպի մեր կողմից։ Այդպես եղավ, այդպես դարձրեց, եւ դա ցույց է տալիս, թե որքան արտնություն կա մեր ժողովրդի մեջ։ Այս հրապարակը դուք տեսաք, ըստ տվյալների մոտ 120-130,000, եթե ոչ ավելի մարդ կար։ Դանիելյանիցն ասել է 31,700, հենց այդքան, ոչ ես կոմ, ոչ են կոմ, 31,700, Դանիելյանիցնը, ոչ ես կոմ, ոչ են կոմ, 31,700։
Եպ է ուս խորուրդը միացավ շարժման և դեր միանալու են, էրթով։ Հիմա մի խոսքով, արդնության զգացումը կա, այս բոլորը պետք է տեղափոխվի այլևս քաղաքական արթակ։ Եվ վստահ եմ, որ բոլոր այսպես մեր քաղաքական ներկապնակում գտնվող ուժերը ի վերջո համախոհությամբ որոշակի քայլերի ձեռնարկումով կիրականացնեն այն, ինչ որ ժողովրդի իղձն ու փափագն է, այս ժողովրդը ցանկանում է դա։ Եվ երեք դուք տեսել եք, մենք բերել հասցրել ենք այն աստիճանին ցույց տալու համար իրականությունը և գնահատանքը տվել է ժողովուրդը, երեք դուք ամբողջ ժամանակ տեսել եք։ Եվ այս մարդիկ այնքան սնանք են գաղափարական, որ ոչ մի բան այլևս չունեն ասելու, կամ ծաղրանքը, կամ սուտ նորից, կամ փորձելու այսպես դեմոնիզացնել մարդկանց, մտցնելու մի դաշտ, որտեղ, ինչ ասեմ, միայն սևացնելու, պախարակելու գործընթաց, ուրիշ բան չունեն ասելու, չունեն, ոչ մի բանական, ողջամիտ, արտահայտություն չկա, իրենց մտահոգությունները ուղիղ համեմատական և հավասարազոր են Ադրբեջանի մտահոգություններին։ Դրեք համեմատեք տեսեք, ամբողջ, զուգահեռ գնում է ամեն ինչ։ Եվ խնդիրը դա է, և մենք պետք է փորձենք դա կամաց-կամաց մեծացնել։ Ես էլի եմ ուզում շեշտել, մեր ժողովրդին եմ ուզում ասել, հուսախապվելու, հիաստապվելու պատճառ չկա, երեք ամեն ինչի սկիզբն էր, այս երկար դադարից հետո սկիզբը, միայն սկիզբը։ Մենք չենք կարող մեկ ժամվա, երկու ժամվա զգացում ունենալ մեր ամբողջ այս կյանքի վերատեսության իմաստով, չենք կարող պարզապես, դա սկիզբն էր, որը քայլ առ քայլ իր գործընթացներով կհասնի ցանկալի հանգրվանի, համոզված եմ։ Հանգրվանին ձեր հասնելու, մեկ վարկյան մի վերջին հարց հաշվի առնելով… Ամբողջ օրը ձեր ասասնեն ենք բավարում, եմ մարդկանց հետ չենք շփվում ժողովուրդը։ Նայեք, քանի որ մինչև հանգրվանին հասնելու ուղեկցվում է ոստիկանական մեծաթիվ ուժերի ներկայությամբ, արդյոք այդ գերպաշտպանության ռեժիմից ոստիկանությունը կանցնի այլ ռեժիմի, հաշվի առնելով նախազգուշական հորդորները կանխելու բոլոր… Փորձեն, ինչ գիտեմ, ինչ պետք է անեն։ Ինչ պետք է անեն, այսինքն ոստիկանություն, դիգամ մարդկանց ջարդը փշրեն, ինչ պետք է անեն, ապօրինություն գործեն։ Ամեն դեպքում այստեղ հազարավոր, տասնյակ հազարավոր քաղաքացիներ են և բազմաթիվ սցենարներ կարող են գործարկել։ Զարուի ջան, սա ճշմարտության համար պայքարը, ուզում են 5 միլիոն ոստիկան բերեն, մի տասնյակ հազարավոր, չգիտեմ, տարբեր զորքեր բերեն, դրսից բերեն, ներսից բերեն, քիչ առաջ մերին ինչ-որ ադրբեջանական ու թուրքական զորքերի մասին էր ասում, կապ չունի, սա ճշմարտության համար պայքարը և ուղի պիտի հասնի տեղ, ուրիշ ճանապարհ չունի։ 2020 թվականին հաշտության օրակարգի մասին հայտարարություն արեցիք հարցազրույցներից մեկում, Հովանես 3:16-ը մեջ վերելով Աստված տվեց իր միակ որդուն փրկելու մարդկությանը, այս հաշտության օրակարգն էիք պատկերացնում այդ թվականի դեռ։ Որ հաշտության։ Այս, որ հիմա վերում եք։ Այս լայն, նայեք, մեր ասածը 2-3 աստիճան ունի, մակարդակ ունի։ Նախ առաջինը լայն ներքին ժողովրդային մակարդակի վրա հաշտությունն է։ Մարդկանց այնքան են թշնամացրել, ատելի դարձել, որ մենք երկու հոգով իրարը չեն կարողանում վստահելի վստահության մակարդակով զրուցել, խոսել, գաղափարներ կիսել։ Սա առաջին։ Երկրորդ, երկրի անվտանգության խնդիրների հետ կապված, քաղաքական ուժերի միջև եղած, նույնիսկ ընդդիմություն իշխանություն հարաբերությունների մեջ եղած, ընդհանրապես եմ ասում, ոչ հիմա, ընդդիմություն ոչ թե պարզապես ֆիքսված խորհրդարանականություն, այլ ընդդիմություն որպես գաղափարական տարբերություն։ Այս բոլորը գոյություն չունեն, միայն այս ամբողջ դաշտում հայհոյանքը, թշնամությունը, ատելությունը, գլուխ ջարդելու պատմությունը, բորձուր լիզեցնելու պարագայը, ասֆալտ ուտացնելու մասինը, ինչ իմանամ, էլ ինչ կա, մնացած բոլոր բաներով, այսպիսի հարաբերություններով չի կարող երկիրը ապրել, սա անկարելի բանը, և հետևաբար այն հաշտությունը երբեք էլ եմ ասում, չի ենթադրում ոչ արդարադատություն և արդարություն, հաշտությունը պետք նախ Աստծու հետ հաշտվել,
Եվ երկրորդ այդ ճանապարհը մարդկանց միջև գոյանա լայն հասարակական հաշտություն, միախողություն։ Ես ինչ ասեմ, միամիտ չեմ, որ կարծեմ գաղապարական տարբերությունները պետք է միաձուլվեն ընկեղծ միասնականություն Աստծո մեջ, բայց մարդիկ իրար կարողանան հարաբերություն ունենալ իրենց ունեցած տարբերություններով անդերձ, ոչ թե այսպես ատելության։ Իսկ այս մարդիկ ուղղակի միջոցն են, պատճառն են այդ քաոսը ստեղծելու, եւ իրենք պետք է դրանով հեռանան մեջտեղից։ Այդ խոչընդոտը պետք է մի կողմ դրվի, որպեսզի հասարակությունը կարողանա շունչ քաշել, թեթևանալ, հանգստանալ։ Այս լարված, գերլարված, անպետք վիճակը ի՞նչ է նշանակում սա։ Սա երկիրը միայն քաղաքական, անվտանգային իմաստով չէ, ներքին հոգևոր իմաստով էլ է քանդված։ Խնդրեմ, շնորհակալություն։ Հաստատ ինչանից բազմամովեք սկսում այս օրը։ Ամենուր նույնն եմ ասելու։ Ճանաչեք ճշմարտությունը, եւ ճշմարտությունը կազատի ձեզ։